Տեղ հայտնվում է ռուսական, այսպես ասած, խաղաղապահ զորքը, իր հետ բերում է մահ, իր հետ բերում է դատարկություն, իր հետ բերում է դժվարություն։ Ինքը երբեք ու երբեք չի մտել որևէ մի տեղ խաղաղապահություն անելու համար։ Խնդրում եմ, տեսեք, այս վերջի առնվազն գոնե, հա, 30 տարիների կտրվածքով հիմա փորձեք հասկանալ, ինքը որտեղ է մտել, ինչ անելու համար, ինչ անվան տակ է մտել այնտեղ, կամ դրան ինչ են նախորդել, պայմանավորված գործողություններ, որպիսի իրավիճակ ստեղծվի, որ ինքը տենց սպիտակ ձիով փրկարար, փրկող կարգավիճակով գա փրկելու, կամ էլ եկել է հենց ուղիղ իմաստով մտել աներս, ավիրելու ավերվածություններ, իր այսպես իշխանությունը այնտեղ տարածելու, իր տոտալ պլանները, մեծ իմաստով պլանները այնտեղ իրագործելու համար, եւ Արցախը եղավ հենց այդ պլանների մի մասը ստացվեց։ Հա, ինքը եկավ Արցախ բառացիորեն, Արցախը հնարավորինս թանկ վաճառելու, իր նպատակներին հասնելու, հնարավորինս թանկ վաճառելու համար, ուրիշ ոչ մի բանի համար ինքը այնտեղ չի գտնվել։ Նույն տրամբանությամբ ինքը գտնվում է այս